Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչու ձայնը պետք է տա Հայաստան կուսակցությունների դաշինքին։ Առաջինը, մենք առաջի օրից պայքարում ենք ոչ միայն այս իշխանության դեմ, այլ այս իշխանության կողմից իրականացված քաղաքականության դեմ։ Մենք չենք տատանվել։ Առաջի օրից մենք ասում էինք, կանխատեսում էինք պրոբլեմներ եւ ասում էինք, որ մենք կանգնած ենք լրջագույն կորուստների առջեւ։ Ուրեմն մենք ավելի հեռու ենք տեսնում եւ մենք ունենք բավարար կամք պայքարելու համար։ Հետ չենք նահանջել, վախերի մեջ երբեք չենք եղել։ Եւ երկրորդ, մենք ունենք քաղաքական լուրջ թիմ, մենք ունենք փորձ, մենք դժվար վիճակներից հանել ենք երկիրը, կոնկրետ ես ժամանակին եւ Հայաստանում եւ Արցախում, եւ համոզված եմ, որ կարող եմ անել նաեւ հիմա եւ կարող եմ անել դա մեր թիմով։ Եւ մենք, այսպես ասենք, այս ընթացքում ինքներս էլ ենք փոխվել, ավելի փորձառու ենք դառել, միգուցե ավելի թիմային ենք դառել եւ սովորել ենք եւ ընդունակ ենք սովորել նաեւ սեփական սխալների վրա, սա անկասկած։ Այս իշխանությունը սեփական սխալների վրա սովորելու ընդունակություն ընդհանրապես չունեն։